Բարձր ցանկերի գործընկերներ, այսօր նահատապանի մամուլի սրահում հյուրընկալել ենք Հայոց ազգային բանակ-ռազմական հասարակական կազմակերպության նախագահ Արամ Թորգոմյանին եւ նույն կազմակերպության երիտասարդական թևի ղեկավար Քրիստինե Պետրոսյանին։ Քննարկելու ենք վերջին իրադարձությունները, որոնք տեղի ունեցան Հայաստանում, Արցախում, իրադրությունը սահմանին, խոսենք թե ինչպես երիտասարդությունը պետք է ներգրավել հայրենիքի պաշտպանության գործին եւ որքանով են հասարակական կազմակերպությունների գործունեությունը այս բնագավառում արդյունավետ։ Պարոն Թորգոմյան, դուք Արցախյան պատերազմի մասնակից, վետերան, այսօր էլ բանակում եք զինվորի կողքին, այն ինչ տեղ ունեցավ Հայաստանում, դա ձեզ համար նորույթ էր, թե այն իրադարձությունը, այն իրականությունը, որ ունենք, պետք է որ վերջը այսպես լիներ։ Դեռևս 79 թվականին, երբ որ մենք դեղտում էինք առաջին Հայաստանի ազգային բանակը, Ռազմիկ Վասիլյանի հրամանատարությամբ, երբեք ոչ մեկից մտքով չէր անց, որ կարող է կամ իպա, որ վերադաս սպայական կազմը, հրադառնա կոռումպացված, կաշառակեր ու սրիկա։ Մտածում ենք երկիրը պահելու, դա դեռևս 89 թվականն է, որ պետությունը արդեն անկում էր ապրում, ու ստեղծել էր նոր կարգեր Հայաստանում։ Հետո մեզ որակավորեցին, որ մենք կոմունիստական հասարակարգի բանակն են, հետո Գորբաչով հրամանով մեզ լուծարեցին, ցավոք լուծարեցին։ Գիտեք ինչ եմ ասում ցավոք, որովհետև եթե մեզ չլուծարեն, մենք են ժամանակ ունենք այնքան հնարավորություն, հատկապես 90-ական թվականներին, որ կարող ենք ազատագրել թե Նախիջևանը, թե Գանձակը, թե ամբողջ Արտավարյան Ղարաբաղը։ Իմ նման 500 հոգուց ավել մարդ նստեց բանտ, որոնք զենքով պայքարում էին Շտամուտեն։ Ցավոք չունեցանք ազատագրված տարածքներ, ցավոք վեր կայ, որ Ղարաբաղը մնաց դե ֆակտո, ոչ դե յուրե, որովհետև նախկին պրեզիդենտ առաջին մտածում էր երկիրը սեփականաշնորհման խնդրով տանել, այսինքն կատաղած կապիտալիզմի ճանապարհը բռնելով փոշիացրեց երկրի բոլոր պետական տնտեսական օղակները, գործարաններն ու ֆաբրիկաները, որը տարան սեփականության։ Խոսքը Լևոն Պետրոսյանի մասին է։ Անպայման, ես առաջին նախագահի մասին եմ հիմա խոսում, հետո կանստեմ երկրորդ, երրորդին եւ ընդհանրապես։ Ես, որը ամենա ճանաչված ձորը հրամանատարներից մեկն եմ եղել Արցախյան պատերազմի, լեգենդար Արամո Ջոկատի հրամանատարն եմ ես, որը շուրջ 120 և ավելի ճակատամարտերին մանրումեց ու համարյա կարամասը պարտություն չի կրել, որովհետև մի անգամ նահանջ ունեցել եմ, որպեսզի զոհ չտամ, ունեցել եմ զոհ էլի վերադաստերի կոպիտ բաստողումներով, դա ոչազների 92 թվական, եւ որ ես տվեցի 9 զոհ։ Ցավում եմ իմ ընկերների զոհվածության համար, որովհետև մենք կարանգ ենք զոհ չտայինք, չտայինք, եթե չլինեն 3 գեներալ եւ մի նախարար, նախարարը, որը մեր աղբերները ինքը չէր պատկերացնում, Վազգեն Սարգսյանի մասին խոսքը, ինքը չէր պատկերացնում, իրեկա գեներալ որոշեցին, որ այսպես օրը ցերեկով արձանքի վրա հարձակում, ու եղավ ինչ որ եղավ, ես անտեղի էր խորվան տազգում 957 վիրավոր տվեցի, ճիշտ է, շատ թուրք սատկացրեցինք, ես ադրբեջանցին համարում եմ, որ թուրքերն ու թուրքերն են իրանք իմ համար, մա 700-ից ավել թուրք սատկեց, բայց իմ ամեն մի զոհ հավասարը 152-ի, այդ ես համարում եմ, որ զոհվածա։ Այսինքն Լևոնյան ապարատը երկիրը եկավ ոչ թե անկախացնելու, այլ եկավ սեփականաշնորհելու։ Իսկ ինչ հարցը կարծում եմ այսօրվա իրավիճակը Հայաստանի, դե բոլորը կանխատեսելի էր։ Ես 91-ին էի ասում ծրամասին, 95-ին էի ասում,
Իսկ ինչու էր կանխատեսելի, ինչ էիք նկատում, որ այսօր դա կանխատեսելի էր։ Մենք էլ էինք նկատում, որ որովհետև իրանք որպես զինվորական իրանք անկառավարելի էին, ինչ ուզում էին դա անում։ Իրանք ովքեր դե նկատն են մանվելի նմանները եւ այլն, այսօր մանվելը դարձել է մի հատ բոլորի համար քլում վերցրել են, անգել են մանվելի հետևից, մանվելը արդեն բախարակվեց, քննովվեց, վերջացավ, վերջ, դրա մասին էլ կարիքը չկա, դրա նման սրիկատական կիմատին չեն խոսում, ես չեմ էլ ուզում սկյանունը տամ, իմաստը չեմ գտնում դրա, որտեւ իմ նման մարդը իրավունք չունի շատ իջնելու այդքան, թող մնա, Աստված մեզ հետ պատիժն իրան, պետությունը թե որոշ իրա պատիժը, եթե մեր դատով ա գնում, ուրեմն լինչի դատաստանն ա, այլ ձև չկա, եթե խելոքներ ինքը իրան կամենքրեր։ Շարունակեմ ձեր հաջորդ տեքստը, ինչ հիմա է կատարվում, ի նկատի ունեմ երկրապա կամավորականների միության խնդիրը, ես ինքս 91 թվականին կամովի մտել եմ երկրապա կամավորականների միության և դարձել եմ երկրապա կամավորականների միության անդամ, 0070 Վազգեն Սարգսյան, վկայականս, բայց քանի որ երկիրը պատերազմական իրավիճակի մեջ չէր մտնում, անկախ դրան դու Հապից ես, դու Տիգրան Մեծից ես, դու Սասունցի Դավիթ ես, դու պարտավոր ես գնաս կռես քո երկիրը պահես, կապ չունի, բայց կար պարտադրականի խնդիր, որ բոլորը պետք է դառնան երկրապա, որ կարանան կռվի դաշտ մտնեն, դրանից բխումը մի արծ, 89, 90, 91 մինչև երկրապայի ի հայտ գալը, մենք որ կռվում ենք, տապորով, դանակով, կացինով, ես ինչ իմանամ սուսերով, դենք չունենք, մենք ինչ ենք, մահապարտ չենք, մենք հետնում երկիրը պահողը չենք, բայց զոհված ընկերները, որ մինչև 91 բազմաթիվ ընկերները զոհ տվեցինք մենք, դրանք ինչ են, երկիր չեն պահում, ոնց հանկարծակի ծիլ առավ, որպիսի կոտրեն այն ուժերը, ովքեր մինչև այդ կռվում էին երկիրը պաշտպանել համար, այսինքն ՀԱԲ-ը հիմնականը, որի ծնվեց նաև մնացած բոլոր ուժային կառույցները, դա Սասունցի Դավիթն ա, Տիգրան Մեծն ա, Արաբոն, Արամոն, այդ բոլորը ՀԱԲ-ի սկիզբով ա գնում, բոլորը, ինչ ենք մենք, ապուշ ենք գնում, մենք մեռելու ենք, նատակնին ենք, թե գնենք երկիրը պահենք, երկե երկիրը պահելու խնդիր կար, ու մենք գիտակցաբար գնում ենք մահվան, նորից եմ կրկնում, նախկին իմ խոսքը, եթե Վազգեն Սարգսյանը չկարողանար մեզ համար խմբել, երկրապա կամավորականների միություն չէր կարա լիներ, հավատալով Վազգենին, բոլորս դարձանք երկրապա, գնացինք սահման պահելու, բայց մենք չենք գիտակցում, որ սահման պահելու ընթացքում թիկունքում առաջանել մի հատ երկիրը լափելու կառույց, որը Ղարաբաղ կոմիտեից վերամամեց Հայոց համազգային շարժում կոչումով, անունով, Հայոց համազգային շարժում, ի՞նչն են շարժում, են ինչ-որ կար պետական օրենք ստեղծված երկրի շարժեցին դեպի իրանց գրպանները, հա, թե երկրի են գործարանները, որոնք միլիոններ արժեին կոպեկտերով սեպականացրեցին, եթե ՀԱԲ-ը չլուծարեն Գարբաչովի հրամանով, Գարբաչովի կոնկրետ հրամանով, որտեղ ՀԱԲ-ը այն ժամանակ արդեն 130,000 հոգենոց կառույց էր, որից վախեմ էր ամբողջ Ադրբեջանը, որից վախեմ էր ամբողջ Կովկասը, ու Գարբաչովի հրամանով լուծարում ես այն կառույցը, որի սրմից հետո երկու շաբաթ Ադրբեջանը քեփ անում, որ Լևոն Տեր-Պետրոսյանը լուծարեց մի հատ կառույց, որից ահ ու սարսափի մեջ էր ադրբեջանական պետությունը։ Պարոն
Արթուր Գումյան, իսկ այդ ժամանակ հնարավոր չէ դուք պայքարեք եւ պահեիք հապը։ Ամեն դեպքում զինվորական։ Ես պատասխանեմ ձեզ։ Մեր նմաններին 500-ի տարան բանտ նստացրեցին։ Գլխատեցին, գլխատեցին այն մասը, որը կարող է։ Այն անձինք, ովքեր կարող են հետագայում ընդդիմանալ, այդ անձինք գնացին բանտ, այսինքն հաբի հրամ կազմը եւ պոտենցիալ ունեցող այդ ազգային տղեկը, որոնք կարող են հակադրվել պետությանը, գնացին բանտ։ Շատ շատերն են նաեւ փախան։ Իմիջալոց ես փախա սկզբից, չհանձնվեցի։ Են օրալ 90 թվականին ասին 52 օկեանոս խում դուրս եկա, ես դուրս եկա, ես չհանձնվեցի։ Ում տամ զենքը, իմ զենքը երկիրը պահելու համար, այն երկիրը, որ այսօր երկրապահ դարձել է։ Աբսուրդ է։ Ծնվեց երկրապան, ի հաշիվ մեզ, այդ խմբերի, ովքեր արդեն կռվում էին, և հիմք ստեղծվեց 92 թվականին, կամաց այդ բազայի վրա ստեղծել հայկական պետական բանակը։ Առաջին բանակի հրամանատար եղել է ոչ թե Վազգեն Սարգսյանը, այլ հաղթանակներ կռվում եղել է Վազգեն Մանոկյանը, հետագայում ԱԺՄ կուսակցության ղեկավարը։ Ու ասեմ ձեզ, եթե Լևոն Տեր-Պետրոսյանին մնար, մենք ազատագրված Ղարաբաղ չենք ունենա, Շուշի չենք ունենա ազատագրված, որովհետև երբ որ Լևոնը գնմեր դոս ինչ-որ միտեղ բանակցել, գալիս էր տեր մեր, մենք ինչ-որ մի հատ հատված ազատագրել են փորձ կանխելու։ Առաջյան մեր խնդիր, նորից էր գնում, նորից շարունակում ենք։ Այդպես եղավ, երբ որ մենք Ժդանովսկի տարածքի հատվածում գրավեցին կամուրջը, որը կապում են Ադրբեջանը Պարսկաստանի հետ, հետ տալ տվեց Լևոն Տեր-Պետրոսյանը, այսինքն մարդ, որը ոչ հաղթանակների համար, ոչ պետության համար, ոչ նրա սահմաններ, ոչ մի դրական բան չարեց, այլ արեց բացասականը, կռվողներին տարավ, բանտերում հորեց, կատարեց մի զազրելի արարք 25-30 կամ 80-100 հազար վաճառով բոլոր գործարաններ սեփական նշանման տակ դրեց։ Ո՞ր են այդ գումարները, ո՞ր են այդ գործարանները, գործարաններ, որոնք զինվորական համակարգի համար ռեալ պիտանի գործարաններ են ունեն, բարձրագույն մաթեմատիկական միլիմետրային հաշվարկով ստանոկներ, որոնք կարեն անմիջական զենք արտադրեին։ Այս ստանոկները վաճառվեց 60-70-80 հազար դոլարով, այն դեպքում երբ որ յուրաքանչյուր արժան 500-800 կամ 1 միլիոն դոլար արժեքություն ուներ, ո՞ր գնացին այդ փողերը, սեփականացման, ո՞ր են, այսինքն պետության կոռուպցիան հիմնադրվեց Լևոն Տեր-Պետրոսյանից ու սկսեց գալ։ Ինչ ենք մեղադրում ենք այսօրվա այս Մանվելի նմաններին, ով հիմքը դրեց Մանվելի, ով, 92 թվականին ով էր Մանվելը, ով էր ճանաչում նրան, հանկարծակի հայտնվեց, դարձավ միած ձորի հրամանատար, նշանակեցին 5-րդ բրիգադի հրամանատար, այն դեպքում երբ որ 5-րդ բրիգադը ստեղծել էր, հիմնադրել էր Ռեմիկ Մարդանյանը, ինքը վերակրում այրան, ինչ 5-րդ, դու եպ ես ստեղծ 5-րդ բրիգադ, այս սրիկա, ինչ ես ուրիշ հարածը քեզ վերագրում, գեներալ, դրաման գեներալ զորավարին ոտիս տակ 5-ատ կա, մարդ որ երկու իրեք կրվիմ 8-900 հոգի սոհատալիս ու իրան գեներալ համար, ոնց կարա գեներալ դառնա, ինչ իրավունքով, ով տվեց նրան գեներալ, ով, Ռոբերտ Քոչարյանը, հետո կանդրադառնանք Ռոբերտին, հիմա Լևոնին ավարտենք, Լևոն Տեր-Պետրոսյանի յուրաքանչյուր բաստողումը բերես նրան, որ մենք եսօր ունենք են, ինչ-որ ունենք, չազատագրված Նախիջևան, սահմանամերձ գոտիով չազատագրված
Կանձակ և հետ տրված Արծվաշեն, Շահումյան և այլն։ Ինք այսօր գոռում է հետ տալու մասին, ի՞նչն ես հետ տալիս, ո՞ւմ ես հետ տալ և ի՞նչը, ի՞նչ 7 տարածքների մասին է խոսքը, չի եղել, պատմական Հայաստանում չկա տենց բան, որ ինչ-որ մի մաս ադրբեջանական ու հետ պետի տալ, ի՞նչ 7 տարածքների մասին է խոսքը, ո՞ւր արագ սեղել է հայկական զուտ, պետական ու մեր պատմական տարածք, ի՞նչն ես զիջելու, որ ասում էր զիջենք, ում արումն ես զիջում, հիմ ընգերների, կամ եսօրվա կարորյա պատերազմին զիջածը, ինչը զիջեցիք, դուք ծախեցիք, դուք չզիջեցիք, ճայնան, որ մենք կզովենք, բայդ ես երեղեքի զովը, բոլորը պետական կառավարման իշխանության վզինա։ Մենք, որ զոհվում ենք, նպատակադրված գնում ենք, ես երեխեքը, որ զոհվեցին, իրանց տարան զոհվելու, տարան, բարեբախտաբար, մեզանից հետո ծնված սերունդը, կարացավ կանգներ ու պայր, եթե ոչ ուրեմն ծախված էր, նախորդ որոշված են հատվածը, ուղղակի մեր զինվորը պահեց, հոգեբանորեն ավելի հզոր դարձավ ու պահեց, մահով պահեց, բանանք հետ, ոբերեց, ավելին դարձրեց գեներալ, Ռոբերտ Քոչարյան, ինչի, բերեց իր սահմանի, դարձրեց իր գեներալ, հետ որ արածի համար, որ դիտխոսի համար, վերակրում եք, որ Մարդակերտի տարածքը, եթե մահվելը չկներ, դրվելու էր, չենք կարանը պայնք, չհացկացա, ոնց ընդունենք, որ հետի, բետ կան ընդեղ էդ Արաբոյի, Նիկոլ Դումանի և այլ ճոկատների տղեքը, որ կանգնել էին, կրվում էին, զոհվեցին, անիմաստ տարան փուրը տվեցին այդ տղեքին, որ զոհվեն, որևէտե մեր կատեգորիան, Լևոնին, հետո պետի վերանար, մենք պետքա չլինենք, հինգը գնդակ եմ գերը 4-ած հայի, ասմենի նախկին ելության ժամանակ Արամոն խմած եղե, ես որ խմած լինեմ, կասեմ ենքան, այսինքն ինչ ասետի 25-ից 30 անգամ ավել, կլսեք կկապտեք, ես ինչ որ խոսում եմ, եթե ես կսեմ խոսալ, բայց անդրադարնանք մեր բանակաշինության եսօրվա, եթե մի բան ունենք եսօր մեր երկում, որը կա, դա մեր բանակնը, որի համար մենք յուրականչուրս պարտրաստ ենք ու պարտավոր ենք կանգնելու, եթե անհրաժեշտություն կնի նաև մահով ու զինվորից առաջ, ոչ թե հիմա գնանք, որ հասնենք զինվորից առաջ կանգնենք, չէ, այդ հինց հիմա պետք ասկսել պատրաստվել դրան, դե պատերազմ անխուսափելի է, եթե մենք հիմա պատրաստ չեղանք, վաղը լինելու է 16 թիվը, որ մենք ուշացանք, շտաբի պետը բիլյարդը չհաստրեց ավարտել, որ հրաման տար, հեսա կանդրադառնամ այդ անձին էլ, այդ անձին, որը հիմ դրեց ամբոչ բանակի կորուպցիային։ Եթե մենք այսօր չսկսենք կարուցել մի ծրագիր, որը որ չատ առակ կարձականքի, եթե հանգած կայցը պայցի սահմանամերդում, դա է, ոչ թե ստեղտել պայմանագրային գումարտակները, որը տալիս եք սահմանապակում մինչև 42 տարեկան, այլ հենց հիմա նախկին կրվի դաշտերով անցած և տարիքով 55 պայմանագրային գումարտակները իմ հանել հենց հիմա, մոտական միսու կեսում, ես վաղական միսորը կներկայացնեմ իմ ծրագիրը Հանրապետյան վարչապետին,
63 տարեկան սպայական կազմ, այսինքն լիքը սպաներ, որոնք այսօր դուրս են մնացել ու անգործ են։ Բարձրացրեք նրանց ունեցած ռեսուրսները, գաղափարները մտցրեք բանակի մեջ և կանգնացրեք պետական բանակի սահմանին։ Ու քանի որ մեր երկրում այսօր զորակոչը չի բավարարում, կանգնացնելով նրան սահմանամերձ գոտի N հատվածում, ժամկետային զինծառայողների աշխին ապահում ես ABG զորամատերը, որոնք սահմանամերձում խնդիրներ ունեն պաշտպանության, մեզ հանելով սահմանամերձ գոտի, դրանով ապահում ես հակառակորդի կողմից չկրակող բամբուշտի առկայությունը։ Որտեղ լավ գիտակցում են, եթե մեր վրա կրակում են, մենք հաստատ պատասխան ենք տալու։ Ինչ որ եղավ Արցախում է, որ մենք հասանք արդեն դիրքեր։ Ես ասում եմ, չէ, մենք բնականա չենք ենթարկվում, ո՞ւմ ենք ենթարկվելու։ Եվ որ քո վրա կրակում են, ասում են չկրակես, ո՞ւմ ես ենթարկվում, այսինքն դու գնացել ես մեռնելու։ Սահմանամերձի կայնած պայմանագրային մեր տղաները, իմ ծրագրում, եսպես է, գումարտակը կանգնեց, երկրորդ գումարտակի դեպքում, երբ որ գնում է արդեն հոխելու, այդ գումարտակի իշտմատնովյալ գյուղի, անմարդաբնակ գյուղի տարածքում, համ բնակություն է ստեղծում, համ գյուղն է զարգացնում, և նույն ժամանակ ստացվում է կրկնակի պաշտպանություն, այսինքն գումարտակը, որը ներքևում է, տագնապի կամ կրակոցի դեպքում հակառակորդի, այդ գումարտակը 5 րոպե դու ասում դիրքեր ու դարմա կրկնակի պաշտպանություն, սահմանամերձ գոտու, մինչև զինկոմիսարատները մտածում են մոբ ապահովեն, դու արդեն պատրաստի գումարտակ ունես, որը կապահովի։ Երրորդ գումարտակի առկայության դեպքում, որը հանգստացող գումարտակն է համարվում, մինչև զինկոմիսարատը 4 ժամ հետո կհասնի, քու գումարտակ 2 ժամ հետո արդեն դիրքում, որտեղ կանոթը ապավեցիր ևս մի էշալոնիա պաշտպանական գից։ Այ դրանից հետո, որ ադրբեջանական կամ թուրքական կամ մեր երկրի դեմ խաժամուժը, որ պետք գա, կորուստատալի 15-25, այսինքն մոտ հարապես 40% արդեն կոտրված ու ճախճախված մի հատ ուժը, որը մեր ժանկետային զինծառայողների հակադրման հարվածի դեպքում ադատագրում ենք նաև մնացած տարածները, որը մենք պետք է վերցնենք, ոչ թե տանք, մենք տալու չունենք։ Հետևում, եթե տալու խնդիր ունեն, իրանք ունեն, Կանձակ, Շահումյան, մեծ Արծվաշեն ու շարունակ եմ լիքը տենց տարածներ կան, Գետաշեն, Մարտունաշեն, Կամու, Ազատ և այլն, մենք չունենք տալու, նախորդ եմ ասում, որտեղ մեր ընկերների առնու ոչ մեկը չի կարա տա, պրեզիդենտ չէ ուզում արի, չի կարա իմ ընկերների առնու տա, չի կարա, այդ դեպքում մեզ պետք է սպանեք, երևորը ջնջեք, որ ես պատմության ախտանակած երկիր, անկախ երկիր Հայաստանը, ջնջեք նոր ինչ-որ բան տակ, կարանակ տակ, բա մենք, ու դուք ադրբեջանցի նման չեք մտածում, որը կարելա գերեզմանները քանդելով Նախիջևանի մտածելով Հայազգին տրորեցիք, ու դուք վանդալիզմով չեք զբաղվելու, թողեք մենք մեր կռիվը տանք։ Հայկական բանակի հիմքը հանդիսացող մեր տղաները, որոնք նիմ տարիքի են, ավելի մեծ են և երիտասարդները զորացրված են այսօր և գտնում են շատ բացասական իրավիճակներում դժվար ապրոստի, համ սահմանն է սպահում, համ գյուղն ես բնակություն ստեղծում, միևնույն ժամանակ ես տղեկի պահանջը պետության նկատմամբ նվազմա դառնումա իչիկը զրոյ հավանականա, թե ոչ մի բանի խնդիր չունի արդեն, ոչ ապրոստի, ոչ բնակարանի, ոչ տնտեսության,
դրանով մի հարվածով 5-ը նապաստակ ախփում պետությունը, 5 եկեք անենք հիմա, 2-3 ամիս հետո ուշալինելու, եթե սկսվեց հանկարծակի մի բան ուշալինելու, հիմա եապես դեպ դրդա։ Երբ եք պատրաստում ծրագիրը ներկայացնեմ, պարոն Թորգունյան։ Աջան։ Երբ եք ծրագիրը պատրաստում ներկայացնեմ։ Իմ ծրագիրը պատրաստ է։ Վարչապետ։ Հավանականա վաղը կամ այսօր, եթե թույլ տան։ Հանդիպեք։ Հանդիպեմ կամ ներկայացնեմ, որովհետև իմ ծրագիրը արդեն պատրաստ է շուրջ 3 տարի։ Այսինքն Սերժ Սարգսյանի օրը։ Ուրեմն ես 2008 թվականին, երբ որ պայմանագրային գումարտակների ձևավորման խնդիր բարձրացրեցինք, հաշվում ենք, որ կարողանանք մոտ 3-4 ամսվա ընթացքում դերտենք այդ գումարտակները, ու պետությունը, որը 4 տարի չկարողացավ 52 զինվոր հավաքագրել իր մոտ, կոպիտ ոչնչի, որ ես հիմա միթեթև իմ մասին եմ խոսալու, ես ամիսու կեսում ստեղծեցի 1600 օկյանոս խմբավորում, այսինքն դա նշանակում է մոտավորապես 4 գումարտակ, ու որից 300 օկին արդեն բժշկական կամիսյաներն անցել են, այսինքն պատրաստ էր առաջի գումարտակը, որը պետք է դուրս գար ճամանա մեր գոտի, ու ինչ ստացվեց, մեր ամենախոշոր խոչում ունեցող գեներալներից մեկը, որը ղեկավարում էր շտաբի պետի պաշտոնը, ինձ ասաց Արամ Մահանի պատվային իմին եմ սաբրալիս, աբսուրդը, որ պետությունը չի կարում ամիսներ շարունակ, ինչ-որ մեկը գալիսը, հանկարծակի կար ժամանակում ստեղծում այդ գումարտակները, ու քանի որ չեն ուզում ինձ նշանակեին, դա իրա բարեն, մա յա նի պրոտիվ տեխ ռեբյատ, կատորի սաբրալիս, յա պրոտիվ ծիբյա, ատվայոմ նազնաչինի, իզվինիտե, Յուրի Գրիգորիչ։ Այսինքն անձնական։ Հա, դա մասին է խոսքը։ Ճշնատած մեր մեջ բավականին մեծ կոնֆլիկտ առաջացավ, որովհետև 1600 հոգի, ովքեր անցել են կրկադաշտերը, հիմա պատկերացրեք, 10 տարի առաջ, եթե նա այսօր 60-65-ը, չէ, 55-եր կամ 50-եր կամ 45-եր, ինքն ավելի երիտասարդ են, ավելի տինդեն ու ավելի կարային կանգնեին, ինքը փակեց մեր ճանապարհը, գիտեք ինչու, որովհետև իրա որդին էր ժամանակ 4-րդ բանակային կորպուսի իր ամանատարի տեղակալն էր, ու ես հաստատ չէի ենթարկվելու իրան, ինքը հարց տվեց ինձ, ասում է, որ Գրիշիկը ես հրամանատակ կազմեմ, նայած ինչ հրամանատալի, դե ինձ հրամանատան բաց դաշտով մինապատած ես պետք է անցնեմ, հաստատ չանցա, ես զոր չունեմ կոտորելու, իմ ամեն մի սինվորը, ամեն մի առյուծը 500,000 թուրքա, չեմ տա, ես մինապատած դաշտը կմակրեմ գիշերը, լուսաբացին կհարձակվեմ, ասում է չերավ, հրաման տվես բդի կատար, այսինքն եթե հիմար հրաման են տալի, ես պետք այդ հիմար հրամանը կատարեմ, ու կանգնեց, հետագայում, եվ որ տեղ կարբաց, բանակային կորպուս հրամանատարի տեղակար պաշտպանական գծով առաջ, այսինքն 3-րդ բանակային կորպուսի նկատյուն եմ Տավուշի, նախարարը Սերյան Օհանյան համաձայնությունը տվեց, մակագրեց, դեթ քանի որ առկա էր նաև խնդիրը, որը հետագայում պետք է այդ անձը տեղափոխվեր 4-րդից 3-րդ, ու հետագայում դառնալ այդ կորպուսի հրամանատարը, իմ ճանապարհը նույնպես փակվեց,
հարցը գնացածավ եւ մերժված է դեկը, որտեղ ստերի զանգեցին, ասեցին մերժի։ Ուին մերժեցին։ Ես չեմ նեղում։ Ես ցավում։ Բայց ամեն դեպքում դուք պատրաստ չեք, որ այս անգամ դուք է մերժվի այդ ծրագիրը։ 5 րոպե չի տևի, որ ես կսկսեմ արդեն ծավալվել։ 5 րոպե։ Այդ մերժումը դուք չեք հանդուրժի։ Հանունիմ երկրի, հանունիմ երկրի սահմանների, ու իմ ժողովրդի պահպանության, պաշտպանությանը, ես պատրաստ եմ գնալ մահվան, ես դրա խնդիրը չունեմ, որովհետև դիկոնքում իմ մայրերը կանայք և երեխաներ են, ապական սերունդը, բա ում համար ենք մենք պամես երկիրը, ինչի եկավ, Նիկոլա Թավշյայի հապաղություն արել ոչ թե կարապոցներով ու ճիշտ արեց ինքը։ Ես դեմ ես տասնատրերի կատարած քայլին, սխալ էր կրակ, ում դեմ ես կան, ում ես կրակում, ես երդում եմ կերը դերևս 89-ին, որ իմ ժողորդի ան, վրա կրակոտ չեմ անելու, ում խպեմ, իմ հային, չի կարելի, այ, եղեցիկ անցում կատարեց, Թավշյայի հապաղություն, քայլելը վեկավոտարակ, որը չկարացավ իրականացնել 96 թվականին Մազգեն Մանուկյանը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, որտեղ մահվելի նմանները կրակեցին ժողովրդի վրա, իսկ իմ նմանս ընկերը հավաքեց կառավարականում, ցինկերով պատրոնները լցրեցին, միտեղ հավաքեց, որ ժողովրդի վրա կրակեց նրա մերը, իմ ասածն եմ ասում, ու իմ կողմնակից մարդիկը հավաքվեցին ու մի հատ կրակից անվելը բարձրացավ շենքի կտորի վրից 96 թվականին, սկսեց գնդակարել հարազատ ժողովրդին, շարունակ եմ, 97, դե որ Լևոնը արդեն փուլ տալու խնդիրը դեմ էին արե իրան միջազգային քաղաքական գերեզոր պետությունները, 96-ին փորձեց պահել, չկարողացավ, դատանվեց, բայց Վազգեն Մանուկյանի ու անոնց երադվեները կոմունակիստն էին, Ռամար Լևոնը մնացատորեն մինչև փետրվար մարտամիսների 97-ի, դրանից հետո երկիրը ասեց, ոնց որ դեռ նանջի խնդիր, տար բոլոր ինչ որ վերցրել են, ու Վազգեն Սարգսյանը դիմակայեց, մենք նույնպես դիմակայացինք, ուտում ենք չունենք տալու, հա մեր պատմական հողատարածներից ի՞նչ ենք տալի, թե որ նորից եմ կրկնում, ամեն մի մետրի վրա իմ մարտական ընկերոջ Արունն է թափած, ով կարա տա, ում Արունն է ծախում, ոչ մեկը չի կարա տա, ոչ նախագա, ոչ վարչապետ, ոչ պաշտպանության նախարար, ոչ տապետ, չի կարա տա, ուրեմն մեզ պետք է վերացնեք, իսկ մեզ չեք կարա վերացնել, մենք շատ ենք, շարունակ եմ, 97 թվականի թե ժամանակը հատվածում, եվ որ խնդիրն առաջացավ նոր երկրի նախագահի ընտրության, Վազգեն Սարգսյանը հրավիրեց մեր երկրորդ ռելսելուտով ու լարելուտով պրեզիդենտին, որը ասեց Հայաստանում տղամարդ չկա, որ ընդեմը դու, ինքը ճիշտ էր ասեմ, ոչ մեկը չդուս եկավ, ինքը ճիշտ էր, իսկ իմ նմանները, որոնք երդում էին տվե, որ այ Արուն չտապեն, իրոք չտապեցին, դա իմը չէր, ես Հայաստան չեմ կարա լինեմ, ինչ որ մեկը կարա ինքնասպանի, որտեղ հսկական զազրանք ու կեղտություններ արել, պետք է սպանված լինել ինքը վաղուց, շարունակեմ իմ ելույթը, որը կապված է երկրորդ նախագահի անվան հետ, երկրորդ նախագահն մի հատ ռեալ բան արեց հայ ժողովրդի համար, որը մտավ Անկարով հայտարարեց, որ ցեղասպանությունը և Արցախի խնդիրը, դա զուտ մեր խնդիրն է, ոչ մեկինը չի,
որ Արցախի տարածքի դեր Արցախցինը ու մենք պահանջատրենք ցեղասպանության խնդրում։ Երկրորդ անգամ հնչեց Թուրքիայում ցեղասպանության բառը։ Առաջին անգամ հնչեցրել Ռաֆի Հովանեսյանը, որը հետ կարոց էր անմիջապես հանել Լևոն Տեր-Պետրոսյանը, որտեղ չէր կարելի, որ Արտակին գործոց նախարարը հնչացներ դա։ Անմիջապես հանեցին իրան։ Այսինքն այդ բառը ցեղասպանություն, որ մեր ազգի ամենացավոտ մասն է, ամենացավացնող հատվածն է մեր հայ ժողովրդի պատմության էջի, փորձում են սպանել։ Ռեմորդ Ռոբերտը միակ բանը, որ արեց դա էր, որ ես ինչ-որ մի խնդրում իրան ընդունում եմ որպես ռեալ ղեկավար, որ քայլը տարավ դեպի ցեղասպանության ճանաչում, հետագայում երրորդ պրեզիդենտը վերցրեց ու տարավ իրականության դարձրեց, որ աշխարհի բազմաթիվ պետություն։ Պարոն Թուրգոմյան, իսկ ինչ արեց Սերժ Սարգսյանը, գանք մեր ժամանակները, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, այդքան որ տարեթվերը հասնել վերջին իրադարձություններին անդրադառնանք, ԱԱԾ-ի վերջի բացահայտումները, երեք, մի խոսքով Սարգսյանների ընտանիքի նախագաների, առանց նախարարների գիտության չէր կարա ինչ-որ մեկը քայլ կատարել։ Ինչ հայտնաբերվել են, բոլորն էլ տեղյակ են եղել ու իրար հետ են լափել։ Հիմա գիտեք ինչ եմ սենց խոսում, որ ենորվա իմ ելութին նայողները չեմ մտածեմ, որ ես խմած եմ, ես խմած կյանքում չեմ լինում, հետ ես խմած են, ախտում են բոլորը։ Այդ են կհանեք, որտև էդ իմ չէ չանում, ես նախապես եմ, ես իմ ժողովրդին չեմ կարա ասեմ, բայց ասեցի են մարդուն, որ ակնարկ անում, ուղղակի իմ էմոցիոնալ, որ ես ասում եմ խոստել, իմ էմոցիան չի բա, այդ պորտկում եմ, ով ուզում ալին։ Պարոն Թուրգոմյան, այսօր փաստորեն դուք ռեալ ծրագիր ունեք, որը պատրաստվում եք ներկայացնել վարչապետին։ Այո։ Եվ մերժում չեք ակնկալում, որովհետև գտնում եք, որ բանակաշինության կարևորագույն ուղղություններից մեկն է հենց ձեր ծրագիրը։ Եթե մենք պետությունը ունի ծրագիր սահման պահելու, գյուղերը, բանակությունը վերականգնելու, հետ բերելու մարդկանց, սա լավագույն տարբերակ։ Միակ ռեալ ծրագիրն է։ Այսինքն կա սահմանի պաշտպանություն, հանգստացող գումարը նստում է գյուղում, ապահովում է գյուղի տնտեսական զարգացման խնդիրը, որը այդ ծրագրի մեջ տված է։ Այսինքն գյուղատնտեսության նախարարության այդ համաձայնությամբ գալով, գյուղատնտեսության նախարարությունը սկսում է օգնել այդ գյուղի զարգացման հարցում, այսինքն անաստապահություն, ջերմոցային տնտեսություն եւ այլ եւ այլ, չեմ ուզում։ Եվ որ տարիքից պետք է լինեն 50-ի։ 50-ից։ Հա, այսինքն այն խավը, որ արդեն ամենիք չունի։ Ծառայություն ավարտել է, եկել է դժվար է ապրում։ Ժողովրդին տվեք ապրուստի միջոց ու ինքը ոչ մի բանով պահանջատը չի նելու երկրից։ Դրանով ապահելով համ սահմանը, համ գյուղի զարգացումը, համ հետագայում այդ տվյալ գյուղից գնացած մարդկան վերադարձ, որտեղ գիտեմ, որ այդ խաղաղ ապրելակերպ է։ Լավ, դա փաստորեն 50-ից բարձր է, դուք ունեք նաև երիտասարդ թե։ Հիմա, քանի որ ես ունեմ երիտասարդ թե ու շատ հպարտ եմ ես իրանցով, որոնք կարորյա պատերազմի ժամանակ շատ մեծ աշխատանք կատարեցին, գնում ենք հոսպիտալները, դպրոցները, հավաքներ, զինվորները, շփումներ եւ այլ եւ օգնություններ դսկայական ծավալում, այ իմ երիտասարդներինը, որ ինձ տրվեց, հասավ սահման, ինձ ոչ մեկը բան չի տվել, նախորոք ասեմ, ոչ մեկը, ոչ բանան, բացի սենցինամթերքից, այն էլ այնքան չափով, որ ես չկարանամ կրակեմ, բայց իմ բախտը բերում եմ, իշք իմ ընկերներ ունեմ, հենց ած այնքան տվեցին, որ ես կարայ մի սուտկայուկ ես կրվեի։ Իմ երիտասարդ թևը արեց ամեն ինչ, ու իմ երիտասարդ թևի ինձ հասցված ապրանքը, որը ես տանում էի իմ հետ, 90%-ը բարձրացավ դիրքեր ու ասավ իմ զինվորներին, փոքրիկներին, ամառներով կանգնած էին, իմ մահ կռիվ էին տալի, խնդրում եմ ներկայացնեմ
Քրիստինե Պետրոսյան, սիրելիս, ընտրեմ։ Ջան, ներկայացեք ձեր կազմակերպությունը, ինչ եք արել, ինչ եք անում եւ ինչ անելիքներ ունեք։ Նախ ողջունեմ բոլորին։ Խումբը ձևավորվեց դեռևս 2016 թվականի ապրիլի 2-ի երեկոյան եմ համարում միշտ, որովհետև ապրիլի 3-ն էր, երբ առավոտյան ես մտա շտաբը, որտեղ որ պարոն Թորգոմյանն էր։ Այնտեղ մոտ 15-20 երիտասարդներ էին, 16-ից մինչև 17 տարեկան, որ մարտատենչ, այսպես կասեմ, ոգով պատրաստվում էին պարոն Թորգոմյանի հետ պատերազմի դաշտ գնալ, ու ինձ որպես հոգեբան ամենաուշագրավ երևույթը դարձավ այն, որ հայրենասիրական ոգին անգամ բարձր էր այդ երեխաների մեջ, որ իրանք պատրաստ էին կռվի դաշտին զուտ մահվան աչքերով նայելու։ Ես նման արտահայտություն կանեմ, որովհետև իրենք կրակել չգիտեին, բայց պատրաստ էին զենք բռնելու։ Այդ երիտասարդները բնականաբար չէին կարող գնալ մարտի դաշտ, որովհետև պարոն Թորգոմյանը որպես հրամանատար չէր տանի իրենց, ու իրենց չկոտրելու համար իմ մոտ միտք առաջացավ հենց կես ժամվա ընթացքում, երբ որ կամավորների ցուցակներն էի գրում, ես առաջարկեցի, որ իրենք ինձ օգնեն, ու իմ օգնությունը ոչ թե պետքա լիներ մարտի դաշտում կռվելը, այլ ես պետքա կերտեի մի պատմություն, ու ես ինքս էլ այդ պահին չգիտեի, որ ես կերտելու եմ հայոց պատմության էջերում մի պատմություն, որտեղ մեծարելու ենք բոլոր զոհված զինծառայողներին, մեր հերոսներին։ Խմբի գործունեությունը հետևյալն էր. Մենք համագործակցում էինք տարբեր անհատների, տարբեր դպրոցների, մշակութային կազմակերպությունների, ներկայացուցիչների հետ, ու քարոզյա պատերազմի ընթացքում փորձում էինք օգնություն ցուցաբերել և նյութական, և տնտեսական, և բարոյահոգեբանական օգնությունը շատ զինծառայողների ուղված, ու երկու անգամ առիթ եմ ունեցել բախվելու երկրապահ կամավորական միության անդամների հետ։ Հիմա նոր գիտակցում եմ, թե ինչու դեռևս հոսպիտալում իմ տարած օգնությունը թույլ չէին տալիս բաժանել իմ սեփական ձեռքերով։ Իսկ այսօր պահանջեք ձեր օգնությունը, թե որտեղ։ Ու ես ինքս ականատես եղա, որ իմ օգնությունները փաստորեն զինվորի բաժին վերցվել էր։ Խնդիրը նա չի, մեր դիմաց մամբելն է կանգնած և այլ հրամանատար, խնդիրն է, որ մենք երիտասարդներս, մեզ պետք են հզոր հրամանատարները, հենց հզոր հրամանատարներից սկիզբ առավ մեր պատմությունը, իսկ հետագա գործունեության անելիքների մասին մեր խմբի անդամների հավաքագրումը տեղ ունեցավ երկրորդ անգամ, քանի որ հիմա իմ բոլոր տղաները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մեր Արցախի սահմանն են պաշտպանում, խմբում հավաքագրվել են զոհված զինծառայողների հարազատներ, նաև Նարեկ Գասպարյանի, Բագրատ Ալեքսյանանի, հերոս տղաների եղբայրներ, ունենք նաև հրամանատարներ, ովքեր պատրաստակամ են աջակցելու և միշտ զինվորի կողքին են, մենք պատրաստվում ենք միջոցառումներ ունենալ, բոլոր ժողովրդներ ու միջոցառումները ոչ թե կլինեն ստանդարտ բնույթի, այսինքն այնպիսին, ինչպիսին երկը պարը ուրախությունն է, որ զորամասերում սովորաբար կրկնվում է անընդհատ, մենք կունենանք միջոցառումներ, որոնք իրենց ստանդարտով կտարբերվեն, մենք պետք է մեծարենք այն բոլոր հերոս տղաներին, ովքեր որ հանուն մեզ նահատակվեցին։ Լավ, արդեն ծրագիրը պարզ է ձեր, պարոն Թորգոմյան, վերջին հարցս. Երկրապահ կամավորական միություն, այդ կառույցի գոյությունը որքանով է հիմա արդեն արդարացված։ Ես իրականում շատ ցավոտ հարց եք տալիս, որտեղ մի քանի տարի ես եմ եղել երկրապահ կամավորականների միության անդամ, մինչև Ազգեն Սարգսյանի գազանաբար սպանությունը։ Դրանից հետո ես երկրապահի հետ ընդհանրապես կապ չեմ ունեցել, բայց այնտեղ գիտեք ինչ տղաներ ունենք մենք, հզոր տղաներ շատ ունենք, կողքից կանգնած նույնպես նախկին երկրապահները, որոնք անջատվել, նրանք են հզոր տղաներ են, բայց այսօր բոլոր իրար դեմ են դուրս եկել, ու երկրապահի անունը փոխանակ փորձում են իբր թե իրանք բարձրացնեն, ավելի վարկաբեկում, ավելի իջացնում են, ինչքան շատ ցանկություն ունեցողներ լինեն, որքան երկրապահի նախագահ դառնալու։ Ընկեր, դա ծիրան չի ծառից քաղես, դա կառույց է, որը բավականին մեծ անուն ունեցել, ինչ եք պախարակում դուք ձեզ,
Բաքին երիտում ես ասել եմ, ես հաբական եմ, հաբից եմ, այսօր հաբ հասարակական կազմակերպության ղեկավարն եմ, իմ համար կապ չունի, ով կլինի, բայց եկեք միասնական թիմ ստեղծեք, ու իմ ելույթի ժամանակ են ամ, որ նայեր այդ ժողովուրդը, այնտեղ ես ասում եմ, ուզում եք պահպանեք երկրապան, ուրեմն պետք է ստեղծել մի հատ իրական կառույց, հավաքում եք բոլոր կառույցները, որոնք այսօր ռազմականացված շունչ են կրում, Ղարաբաղի վետերանների միություն, Արցախի վետերանների միություն, հա, երկրապա, ես ինչ իմանամ ինչ, ու ստեղծում եք Հայաստանի աշխարհազորային բանակ, միացնելով դրանք իրար, դուք ստանում եք մոբիլ ուժ, անմիջական կանգնած բանակային համակարգի դիտումքում, որը վարկելապես դուրս կգա մարտական գործողությունների, ապահովելով մեր երիտասարդ սերունդի ապրելը, սահմանամեծ գոտում, այս առաջարկն է դրա 16-ը 6-րդ ամիս 18 թվականի, ես ձեր առաջարկը արել եմ այն ժամանակ, երբ 60-ից ավելի երկրապան էր, այն թևը, ոչ թե այսօրվա ղեկավարողները, սա միակ ձևն է, որ այդ անուն բան տակ բոլորին միացնել ու երկրապան ու մնա պատմության մեջ, որպես իրական ճանապարհ անցած կառույց, որի ժամանակում շատ լավ ընկերներ կռվեցին ու նահատակվեցին, զոհվեցին, սա է միակ ձևը, որ հնարավոր է այդ անունը փրկել, այսօր ասում եք ենք, ուզում ենք անունը փրկենք երկրապայի, այդ պատի վեց վարկան, չէ որ ձեզանից յուրականջուրը, գոնե ոչ յուրականջուրը, 50%-ը գիտեք ինչ էր կատարվում, ես չգիտեի, ես ձեզանից չէի, բայց կանխազգում էի ու ասում էի երեսներին, որովհետև ինչ որ տեսել է իր ապրելակերպ, իր պահվածքը, իր վերաբերմունքը ժողովրդին, ինքն է վերաբար դրանից և տրամաբանական եզրահանգում, թե ինքն ով է, ու ես ասում եմ իրան երեսին, որ դու հայի հաց ուտելու իրավունք չունես, այ հայակեր մարդասպան, այդ եղել է 95 թվականին, ուզում եք այդ անունը փրկեք, սա է ձևը, երկրապան գնում է որպես կառույց մնում հասարակական կազմակերպություն, բոլոր ուժային կառույցները դառնում են հասարակական կազմակերպություններ, իրանց մոտ գտնվող ռեսուրսը ուժայինի միանալով դառնում Հայաստանի աշխարհազորային բանակ ու պատրաստի կամ կոնկրետ սահմանամերձ գոտի, այսինքն պայմանագրային գումարտակները իմ դիպազայի վրա, ես չէի ուզում էի խոսել, բայց դուք բացեցիք ինձ, ես հիմա խոսացի արդեն, սա միակ ձևն է, որ ադրբեջանական ռազմաշտենչ, ռազմաշունչ հայտարությունները հենց կոկորտում փակենք, որ մենք կանքը ապրում ենք ու մենք չենք թողելու, որ մեր երիտասարդ սերունդի, ով Ալիևը, պետք լինի ադրբեջանը տիրակաբինետում կարող է խփել իրան, որ մենք խոսա հայության մասին, ընդդուք զոհվելով, չայնամ թե ես կզովեմ, իմ տարիքով մա, բայց երիտասարդ սերունդին ոնց կարելի թիկունքը չապահովել, դու ձորակոտյուն ես մինուս 16 ես գնում, պետություն, ում հաշվին ես ապահովելու դա, ես թրագիրը ընդունեք Հայաստանի աշխարհազորային բանակ ու կազմված 35-ից 55 տարեկան, զինվորական տարայություն, և մինչև 63 տարեկան սպայական կազմ, սա կլինի մեր պետության համար, կրկնակի պաշտպանություն, կրկնակի պատներ սահմանամերձ գոտում և Իգոր Տիզենի հաղթանակային ժողովրդին։ Շնորհակալություն, պարոն Թուրգոմյան, այս լավ կոչի կոչով էլ ավարտենք մեր ասուլիսը ամփոփենք, բայց մի խնդրանք ունեմ, ես կխնդրեմ, որ վարչապետին հանդիպելու դեպքում, ծրագիրը քննարկելու դեպքում մեզ տեղյակ պահեք, թե ճակատագիրը ինչպեսի եղավ, հանդիպենք, ուսով եմ մեր վարչապետը այնքան հեռատեսահնավորություն է, որ ուզում է երկրի համար անի են, որ երկիրը դուրս գա փոսից,
Մարիամ Ծերոպի Դեմիրճյանը, երբ որ Ռոբերտ Քոչարյանին հակադրվում էր, ես Դեմիրճյանի կոմունակիստն էի։ Ինձ ասում էր Հարամոճյան, ասում էր Ծերոպիչ, ես Ստեյանաստատին ասեց Հարամոճյան, ես Արոնով չեմ գալու Աթորի։ Միջոց կարող Ծերոպիչը 82%-ով հաղթել էր Ռոբերտ Քոչարյանին, բայց քանի որ Արգարժան Վազգեն Սարգսյանը ասում էր Հարամոճյան իմ ասածն է, ես հակադրվեցի, ես դուք բացում եք ինձ, ես խոսում եմ, ինձ ստացվեց, Կարեն Դեմիրճյանը ասում էր, կամ Հարամոճյան, երկիրը փոսից անեմ, դնեմ ռեսերի վրա, ուղարկեմ ու ես թողեմ գնամ, ես էլ եմ հետ ասում, եկեք, ես մարդն եկել ուզում է, փոսից կանի երկիրը, եկեք թողնենք, չխանգարենք, օգնենք իրան, որ երկիրը փոսից դուրս գա, տնտեսական, ֆինանսական, ռազմական, բոլոր բնակավարներում երկիրը դառնա պետություն։ Ջան Հայաստան, գորանք, ուրախ ճպտան, երջանիկ Հայաստան տեսնենք վերջապես։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար, այսքանով այսօր ավարտենք թեման, բավականին ինքը բովանդակալից է, որ խոսենք անթատ, կխոսենք, մենք ևս մեկ անգամ կհանդիպենք, ավելի կոնկրետ ծրագրերի։ Ես պատրաստ եմ։